Հարգելի հայրենակիցներ, ժամանակն է ամբողջական գնահատելու 2021 թվականին այս իշխանության տված խոստումների և իրականության խզումը։ Իսկ այդ խզումը նախորդ 5 տարիներին հետևողականորեն մեծացել է և վերաբերվում է հանրային կյանքի բոլոր ոլորտներին։ Ներքին և արտաքին անվտանգությունից մինչև պաշտպանություն, կրթությունից մինչև մշակույթ, սոցիալականից տնտեսական և այսպես շարունակ։ Առավելապես խոսելու եմ սոցիալ-տնտեսական ոլորտում մեր հարյուր հազարավոր հայրենակիցների հուզող խնդիրներից, դրանց վերաբերյալ այս իշխանության կողմից փաստացի արդեն չիրականացված խոստումներից։ Խոսելու եմ կոնկրետ փաստերով, պաշտոնական վիճակագրության չափելի և հրապարակային տվյալներով։ Այսպես, խոստացել էին 9% միջին տարեկան տնտեսական աճ բարենպաստ արտաքին պայմաններում, ինչն ակնհայտորեն առկա էր մեր տարածաշրջանում ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված։ Առանց արտաքին այս գործոնի ազդեցության տնտեսական բարձր աճի տարիների 2022-23 թվականներին ՆԱՅ աճը կազմել ընդամենը 6,3%։ Ընդ որում, մինչև իշխանափոխությունը 2017 թվականին ՆԱՅ աճը կազմել է էապես ավելի բարձր 7,5%։ Խոստացել էին պետություն մասնավոր գործընկերության համակարգի արդյունավետության բարձրացում, ամբողջապես տապալված է։ Ճիշտ հակառակ, էական վնաս է հասցվել Հայաստանում օտարերկրյա ներդրումային միջավայրին։ Հայաստանի պետական ներդրումային հիմնադրամի ԱՆԻФ կողմից միայն Fly Arma ազգային ավիաընկերության ստեղծման ծրագրով փոշիացվել է շուրջ 13 միլիոն ԱՄՆ դոլար, իսկ ընդհանուր 20 միլիոն ԱՄՆ դոլար։ Խոստացել էին ΠՄԶ-ների մասնաբաժին ՆԱՅ-ում հասցնել 55%-ի, այս ցուցանիշը 26 թվականին գնահատվում է շուրջ 35-ից 37%, հաշվի առնելով նաև 2021-25 թվականների ցուցանիշը աճի միջին տարեկան տեմպը։ Ի դեպ, Վրաստանում այս ցուցանիշը կազմում է շուրջ 60%։ Խոստացել է յուրաքանչյուր տարի ինտենսիվ այգիներն ավելացնել 1000 հեկտարով, որի շուրջ 30%-ը թերակատարված է։ Պետք է ներդնեին գյուղատնտեսական մշակաբույսերի ամբողջական ապահովագրություն բոլոր մարզերում, սա էլ կատարված չէ։ Գյուղացու խնդիրները շարունակում են չլուծված մնալ, այդ թվում՝ մթերում և իրացում, ոռոգման ջրի հասանելիություն և բարձր սակագներ, որակյալ սերմի, պարարտանյութերի, թունաքիմիկատների, առանց այն էլ բարձր գների շարունակական աճ, անվտանգային պարզ խնդիրներ և այլն։ Սա է պատճառը, որ մշակվող ցանքատարածություններն ու անասնագլխաքանակը, հատկապես լեռնային և սահմանամերձ բնակավայրերում, կրճատվում են։ Սրվում են ժողովրդագրական խնդիրները, գյուղացին արտագաղթում է, իսկ լավագույն դեպքում իր կայուն եկամուտը փորձում է գտնել արտագնա աշխատանքով։ Մյուս կողմից չի լուծվում գյուղական համայնքներում կանոնավոր ուղևորափոխադրումների խնդիրը։ Բազմաթիվ սահմանապահ դարձած համայնքներ այդպես էլ դուրս են մնում կառավարության կողմից համապատասխան աջակցության ծրագրերից։ Օպտիմալացման քողի տակ գյուղական համայնքներում փաստացի փակվում են դպրոցներ, ամբուլատորիաներ, անձնագրային բաժանմունքներ, կադաստրի գրասենյակներ, ԴԱՀԿ ծառայության բաժիններ, նոտարական գրասենյակներ և այլն։ Սուբվենցիոն համայնքային ծրագրերի փնթի կառավարման հետևանքով տարիներ շարունակ չեն իրականացվում ժամանակին և անընդհատ տեղափոխվում են, որ նախընտրական տարում իբրև մեծ ձեռքբերում ներկայացնեն գյուղացուն։ Խորանում են բնապահպանական խնդիրները մեր տարածաշրջանում, հատկապես Սևանա լճի էկոհամակարգի արդյունավետ կառավարման հետևանքով։ Լճի մաքրման կայաններ այդպես էլ չկառուցվեցին։ Տարեցտարի իրականացվում է անխնա ջրառ ոռոգման համակարգի անարդյունավետ կառավարման հետևանքով, և սա էլ այն դեպքում, երբ ոռոգվող տարածքները չեն ավելանում։ Ասում էին, աղքատությունը կրկնակի կրճատելու ենք։ 2018 թվականին աղքատության մակարդակը 23,5% էր։ Հրապարակված վերջին տվյալներով 2024 թվականին աղքատության մակարդակը 21,7% է։ Այն իրականում ավելի բարձր և համադրելի չէ նախորդ տարիների հետ, քանի որ փոխվել է հաշվարկի մեթոդը։ Ավելին, այս իշխանության օրոք աղքատության մակարդակը գրեթե անփոփոխ է, իսկ աղքատության նպաստ ստացող ընտանիքների թիվը նախորդ 5 տարիներին նվազել է շուրջ 40%-ով, իրականացված հակասոցիալական սահմանափակումների հետևանքով։ Ծնելիության բում էին խոստանում։ 2025 թվականին, 2021 թվականի համեմատ ծնվածների թիվը նվազել է շուրջ 13%-ով։ Խոստացել էին կենսաթոշակի միջին չափը հավասարեցնել սպառողական զամբյուղի արժեքին։ 2026 թվականի կենսաթոշակի միջին չափը 49 000 դրամ է, իսկ նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը 70 000 դրամ է։ Ապրիլի 1-ից հետո 10 000 դրամով բարձրանալուց հետո էլ կենսաթոշակի միջին չափը կդառնա 59 000 դրամ։ Անկանխիկ վճարումներից կենսաթոշակի հետ վճարել հաշված, միջին կենսաթոշակը շուրջ 15 000 դրամով պակաս է լինում նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից։ Խոստացել էին նվազագույն աշխատավարձը սահմանել 75 000 դրամ։ 2026 թվականին նվազագույն աշխատավարձը 75000 դրամ է։ Փաստորեն նվազագույն աշխատավարձով աշխատողները աշխատող են, բայց աղքատ են։ Նրանց թիվը կազմում է աշխատողների շուրջ 20%-ը։ Ավելին, 2004 թվականին Հայաստանի կողմից վավերացված վերանայված Եվրոպական սոցիալական խարտիայի պարտավորությունը կատարելու համար նվազագույն աշխատավարձը պետք է աճի 20000 դրամով եւ պետք է դառնա 95000 դրամ։ Ամփոփելով, ասում են, իբրև թե ապահովել են տնտեսական միջին տարեկան աճի թիրախը 7%։ Իրենց ծրագրածի չափով ավագագրել են պետական բյուջեի եկամուտները։ Պետական պարտքն էլ աճել է ծրագրից էապես մեծ չափով։ Հիմա պարզ հարց է առաջանում. բա այդ դեպքում ինչու՞ չեք կատարել ձեր սոցիալական խոստումները։ Սիրելի հայրենակիցներ, այս հարցի պատասխանը ևս պարզ է։ Սոցիալական խոստումները ի սկզբանե պոպուլիստական էին, ձեր քվեն ամեն գնով եւ առավելապես կորզելու համար, իսկ հիմա արդեն բացահայտված է, դրանք ամբողջապես սուտ են։